Երկար ժամանակ ամենք մտածում ենք, որ շուտ կամ ուշ Հայաստանն է մեր ապագան լինելու և շեպս էտ քայլը վերցել ենք հիմա։ Երկար է ինձ անդրու թեթև արել, մինչև վերջնական որոշումը թողնել հեռավոր, բայց տարիների ընթացքում հարազատ դարձած Սիդնեյն ու գալ Հայաստան։ Իրենց իսկ խոսքով քայլը վերցրեցին այս տարի հոկտեմբերի 10-ին։ Կադրերը մեր արխիվից են, հրապարակումի թիմն էլ միացել էր ավստրալահայ ընտանիքին դիմավորողներին։ Տաք ու հեռավոր մայրցամաքից հայրենադարձված աղաջանյաններին հանդիպեցինք տոնական պողոտայում, գրեթե ամեն օր զբոսնում են այստեղ, 15 տարի ոչ ձյուն են տեսել, ոչ էլ իսկական ձմեռ, իրական ամանորի զգացողություններն էլ աղոտացել էին տարիների ընթացքում։ Ինչ որտեղ դասավորել են նոր տարվա համար, շատ ցիրուն է եւ շատ ցենց տրամադրություն է ստեղծում նոր տարվա։ Ավստրալիան բոլորովին ոչ մի տենց բան մենք չենք զգացել, ես այնտեղ 14 տարի ապրել եմ։ Դե նախ ամառվա մեջտեղ ի՞նչ նոր տարի։ Մի ձևի կարշալվարում, ամսի մեկին գնում ես ծովափ։ Արա Աղաջանյանը իրանահայ 13 տարեկանից ընտանիքով տեղափոխվել են Լոնդոն, այնտեղից էլ Սիդնեյ։ Կինը Մարինեն ծնվել մեծացել է Մոսկվայում, հանդիպեցին 2003-ին այստեղ Երևանում։ Արայի առաջին այցն էր Հայաստան, Մարինեի հերթական։ Այն ժամանակ մի չնչին պատկերացում էլ չունեին, որ տարիներ հետո Հայաստանը դառնալու է իրենց վերջնական ու մշտական կանգառը։ Երկուսուկես ամիսը արդեն Հայաստանում են, խոստանում են հաջորդ անգամ մեզ հյուրընկալել Երևանյան իրենց նոր հասցեում, բնակարանն արդեն գներ են, ուղակի չեն հասցրել դեռ կահավորել, կարևորը Սիդնեյից Հայաստան են հասել իրենց իրերը, արդեն մաքսատան են։ Ճիշտ ասած, ամեն օր մենք վազում ենք, բայց երկու ամսի կեսում շատ բան են կարծում եմ արդեն հասցրել, ինչպես մենք բնակարան առել ենք, մեքենա ենք առել, ես քշում եմ արդեն դժվարությունով պատահած օրերը։ Երեխեքին դպրոց ենք արդեն հասցրել, երկուսն էլ Շիրակացի են գնում։ Երեխեքի համար 100% շատ լավ տեղ է, դպրոցի, կրթության, ընկերության, այդ ամենը շատ ավելի հարազատ է մեզ։ Առայժմ չեն աշխատում, Արան դեռ շարունակում է ուսումնասիրել մեր շուկան, հստակություն է սիրում ամեն ինչում, պետք է վստահ լինի, որ ընտրելու է լավագույն ներդրումային ուղղությունը, որպեսզի և ընտանիքին օգուտ լինի, նաև շահեկան երկրի համար։ Միշտ իմ կյանքս նենց էլ է, որ 5 քայլ առաջ ենք գնացել, 4 քայլ հետ ենք եկել և վստահել ենք հետո ենք գնացել, այսինքն որ շատ բաներ շատ ենք ստուգում, նախքան մեկ քայլ վերցնելը։ Մտածում եմ տեխնոլոգի, IT, օրինակ Արևային պանելի այդ 3-4 բանը կապեց գյուղատնտեսության մեկ երբ։ Վստահ է, որ հաջողելու են, կատակում է, որ կարողանում է Երևանում մեքենա վարելուց գլուխ հանել, ուրեմն մնացած նախաձեռնություններում էլ կհաջողի։ Մի բան էլ կա, շատ պարտավորեցնող, իրենք օրինակ են դրսում բնակվող իրենց հայ ընկերների համար, ովքեր նույնպես հայրենիք գալու մտքեր ունեն, բայց առայժմ տատանվում են։